Հայաստանում տաքսի ծառայությունների մեծ մասը լիցենզավորված չեն, գործում են անօրեն, ավելի հաճախ առանց տարբերանշանի։ Անհատ տաքսու վարորդները որևէ կառույցի կողմից չեն վերահսկվում, արդեն մի քանի տարի ազատված են հարկեր ու տուրքեր վճարելուց, սակայն դա նրանց չի խանգարում երթևեկել նվազագույնը 1500-ից 2000 դրամով։ Գնային քաղաքականությունը ինչ ձևով եք որոշում։ Կլիենտի հետ պայմանավորվելով օնլայն տաքսիները անում են սուսուփուս, մենք անում ենք մարդավարի։ Չի ուզում ես մարդուն 1500 դրամ եմ ասում, չի ուզում նստի։ Խնդրեմ, կարտոշկի շատ տաքսին է այսօր Հայաստանում։ Քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի մասնագետներն իրազեկման արշավ են սկսել, վարորդներին տեղեկացնում, հորդորում են մինչև դեկտեմբերի 15-ը լիցենզավորվել գալ օրենքի դաշտ։ Կառավարության որոշմամբ չլիցենզավորված տաքսու վարորդները կտուգանվեն, տեսչականից հիշեցնում են լիցենզավորման դաշտ գալով անհատ տաքսիստները հարկային պարտավորություն չեն ունենալու, պարզապես պարտավորվելու են մեքենայի վրա տարբերանշան ունենալու մինիմալ արժեք փակցնել։ Նրանք պատասխանատվություն են կրում վարչական և ախախումների վերաբերյալ հոդվածով, տուգանքը առաջացնում մինչև 50,000 դրամ տուգանք չլիցենզավորված գործունեություն իրականացնելու համար։ Երկրորդ անգամ, երրորդ անգամ կրկնվելու դեպքում կրկնապատկվում է դուբարը։ Տաքսիների հետ կապված այս պահին գործում է լիցենզավորման երկու կարգ։ Մեկն անհատ տաքսիների մասին է, մյուսը մասնավոր ընկերությունների։ Օդանավակայանում գործունեություն ծավալելու համար հստակ պահանջներ կան։ Մեքենաները պետք է լինեն մինչև 7 տարեկան, պարտադիր սպիտակ, ունենան աերոտաքսի տարբերանշան, շահագործվեն գործարանային վառելիքով։ Գործադիրի որոշմամբ, սակայն, ծառայությունների նվազագույն և առավելագույն վճար չի սահմանվել։ Գնային քաղաքականությունը դա շուկան է թելադրում առհասարակ, որովհետև մարդատար տաքսի ավտոմոբիլների կողային մակերևույթին ըստ էության պետք է լինի համապատասխան գնացուցակ, գնացուցակը պետք է պարունակի 1 կիլոմետրի արժեքը, նվազագույնի արժեքը, ինչպես նաև սպասելավարձի և նստելավարձի մասին համապատասխան տեղեկատվությունը, այսինքն ուղևորը կամ շահառուն, երբ որ փորձում է օգտվել նման տրանսպորտային միջոցից, նա պետք է առհասարակ տեսնի գնային քաղաքականությունը, նոր արդեն ըստ իր արմարության օգտվի այդ տաքսի ծառայությունից։ Արդեն մի քանի տարի գործում է նաև Զվարթնոց, Երևան և հակառակ ուղղությամբ կանոնավոր միջմարզային երթուղին։ Տեսչական մարմինն այս տրանսպորտային միջոցներն էլ ստուգեց, ժամանակացույցի ուղևարձի խախտումներ չարձանագրեց։ Աշխատում ենք ժամանակացույցով, բնականաբար ամեն 30 րոպե մեկ շարժում ենք և այստեղից, և վերևի ենթակայանից, երիտասարդական մետրոյի մոտից։ Ուղևորների պակաս չկա, այսպես է, համատական է ամեն ինչ, իհարկե հիմնականում մեր աշխատողներն են օդանավակայանի տարբեր ծառայությունների և մեր քաղաքի հյուրերը։ Երբ որ կանոնավոր երթուղին մրցույթով արտոնագրվում է, նա իրականացնում է սահմանված ուղևարձով, սկզբնակետից մինչև վերջնակետի 201 երթուղու ուղևարձը սահմանված է 300 դրամ։ Քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի մասնագետները վստահեցնում են մեկ ամիս հետո նորից Զվարթնոց օդանավակայանի հարակից տարածքը կստուգեն և առանց լիցենզավորման մեքենաներ հայտնաբերելիս փաստը կարձանագրեն, վարչական արձանագրություն կկազմեն։ Հովհանես Վարդանյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր,